Սպիտակում ապրիլի 17-ին տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններ են։ 88 թվականի ավերիչ երկրաշարժից հետո քաղաքը դեռ ամբողջությամբ չի վերականգնվել, բազմաթիվ են բնակարանների ձրկվածները, իսկ աշխատատեղերի բացակայությունն ու աղքատությունը քաղաքի թիվ 1 թշնամին և այստեղից արտագաղթի պատճառն է։ Սպիտակցիներն իրենք էլ նշում են, ղեկավարությունն իրենց մասին մոռացել է, առաջիկա ընտրություններից էլ մեծ ակնկալիքներ չունեն։ Սպիտակը սովետական միության ժամանակ ամենահարուստ տեղն էր, ամենաազնիվ տեղը, ժողովրդը սաղ ուզմին գայնը սպիտակ աշխատեին, հազարումին գործարան ունենք, բայց հիմի զրկվել ենք ամեն ինչից, ոնչ են ունենք, ոնչ են, սովա, սարավ, չեք մտապարում ենք։ Սպիտակը որ քաղաքը որ տուն չունի կառուցեն, տանով ապահով են, այս մարդիկ մեղք են դոմիկներով ապրելով այս 25 տարի։ Աղետի գոտին սպիտակի ջնջվել է, սպիտակը ոչ եղել աղետի գոտի, ոչ էլ պդիլնի, ոչ էլ որը մեկի հիշողության մեջ կա, չգիտեմ ինչպես, ես ստացվեց մեզ մոռացան, որովհետև եթե կոչմ ենք աղետի գոտիք, եթե կոչմ էր էպիկենտրոն, այդ արդեն ոչ մի բան չի կոչվում, արդեն ջնջվել է բոլոր ղեկավարների, ազգային ժողովի հիշողությունից, ղեկավարության մյուսների հիշողությունից ջնջվել է։ Գործող քաղաքապետ Գագիկ Սահակյանը արդեն իսկ առաջադրել է իր թեկնածությունը ԲՀԿ նախկին անդամ ներկայումս հանրապետական Վանի Կասատրյանը ևս կփորձի դառնալ սպիտակի քաղաքապետ։ Իշխող կուսակցությունն առայժմ դիրքորոշում չունի հանրապետականներից ում թեկնածությունն է պաշտպանելու։ Գագիկ Սահակյանը չի հերքում արկա խնդիրները, նշում է անհրաժեշտ է ավելի մեծ աջակցություն ծրագրերն էլ թեպետ դանդաղ, բայց վերընտրվելու դեպքում առաջ է տանելու։ Հիմնական խնդիրներն են ճանապարհների վերանորոգում, աղբահանություն, կանաչապատում, առաջնայինը սակայն աղետից տուժածներին բնակարաններ հատկացնելու հարցն է։ Պետության աջակցությունն ենք ակնկալում, բայց դրա կողքին տեսնելով նաև, որ այսօր պետության հնարավորություններն էլ ոչ այնքան մեծ են, որոշ տեղերում ըմբռնումով ենք մոտենում, եթե հարցը ձգձգվում է մի փոքր։ Օրինակ մենք սկսել ենք բնակարանաշինությունը դեռ 1990 թվականից, 89 թվականից ու մինչև այսօր շարունակվում է։ Այսինքն երկրաշարժից անմիջապես հետո բնակարանաշինության աղետի գոտի վերականգնման ծրագիրը սկսվել է և դեռ չի ավարտվել։ Այսինքն մենք ունենք խնդիր կապված պետական բնակարան կորցրածների հետ, որտեղ պետությունը այս պահին պարտավորություն ունի մեզ մոտ մնացել լուծել մեն մեկ սենյակի հավակնորդ ընտանիքների խնդիրները։ Սպիտակում Ուկրաինայի պաշտոնան կարված նախագահ Վիկտոր Յանուկովիչի անվան հրապարակն ու փողոցը չի վերանվանվի, չնայած Մայդանի արյունալի իրադարձություններին և այն հանգամանքին, որ Յանուկովիչը գտնվում էր միջազգային հետախոզության մեջ, վերջինիս անունը կապվում է Մայդանի զոհերի, ինչպես նաև կոռուպցիոն մի շարք սկանդալների հետ, Սահակյանը վստահեցնում է. Հագայի դատարանը Յանուկովիչին չի դատել, հրապարակի ու փողոցի անունն էլ չի փոխվի, ավելին Յանուկովիչը մինչև պաշտոնան կարվելը այստեղ նաև ռեստորան է կառուցել սեփական միջոցներով։ Իր գործի շնորհիվ վերանվանվել է այդ հրապարակը Յանուկովիչի անունով, այդ գործն էլ է հանցագործ։ Ախր դուք մի քիչ ջահելություն եք անում, չի կարելի, աշխատանքը, գործը, հանցագործը համարել չի կարելի, նա մեզ օգնության ձեռքը մեկնել, մեզ սպիտակցիներից, ինչ որ մի հատ բան յացենյուկ, որ նաև մեզ ոնց որ ֆաշիստ լինի, հա, գանկեց արել մյուսին, մի ֆաշիստ առնա թե չէ, ինչ չգիտեմ, ինչ որ է, ու յացենյուկի արածը, մենք հայերս, չգիտես ինչի, մեր հայերը հենց, առանց ոչ մի բան հաշվի առնելու, որ մենք շատ մեծ թվով հայեր ունենք այնտեղ, առանց հաշվի առնելու ոչ դատարանի, ոչ եր, ոչ ինչ-որ մի բան վերջը ծանրակշիր, փաստար, մենք արդեն ինչ-որ մի կողմի մեղադրում ենք այնտեղ, բայց որ Յանուկովիչը նորից եկավ իշխանության, մեր հայերի վիճակ ինչ կլինի այնտեղ, դու եթե համոզվես Գագայի դատարանը, եթե դատի Յանուկովիչին, ՄԱՊԱ-ի ենթարկի կախաղանանի և այլը, ինչ որ միտեղ կասես սա դեսպոտեր, տիրաներ, հրեցինք Չաուշեսկուի նման, խփինք գնաց, կորավ գնաց, չէ, բայց չկա, չէ դա, դու չգիտես դրա մասին։ Մարիամ Գրիգորյան, Վրեժ Մարգարյան, Առաջին լրատվական։